Amisner araç es chey el qarog patkiratsnel vor hends kes hamar qdarnam hogekeshnchpan aghpyur vorpisi hends du iragortes kho yerazankh Hayastanum kanats himnadrami ajaktsyam Hayastanum kanats himnadrami hayatarum e dramashnoy mrtsuy deras aghchikneri hamar ite du 15-ից 21 tarekan deras aghchikes unes hetakrkir gaghaparner voron kokten barelavelu kho yev kho nman aghchikneri kyankha apa menk patrasten kokten kes inch e kezanits pahanjvum Նկար 3-ից 5 րոպեանոց տեսահոլովակ պատմելով քո և քո գաղափարի մասին։ Տեսահոլովակը ուղարկիր նշված էլեկտրոնային հասցեին, նշելով կոնտակտային տվյալները։ Հայաստանում կանանց հիմնադրամը հատկապես խրախուսում է մարզաբնակ դերասաղջիկների մասնակցությունը և նրանց ակտիվ ընդգրկվածությունը տարբեր ձևաչափերի նախաձեռնություններում։ Հիմնադրամը մեծապես խրախուսում է աղջիկների ֆեմինիստական գաղափարները և ամենահամարձակ ծրագրերը։ Զարմացեք և ոգեշնչեք ձեր գաղափարներով։ Դիմելու վերջնազամկետը հոկտեմբերի 1-ն է։ Հաղթող գաղափարները կստանա մինչև 400 000 դրամի աջակցություն։